չեմ կարող տալ։ Անանել եմ, դուք տեղ եկեք, կան գործողություններ գյուղում։ Ես գնացել եմ գյուղ եմ մտել, հատուկ հրահանգ կար, որ եւ ինչ եւ սրբազան օրը չթող եմ մտնեն գյուղ, ոստիկանական երևի մի քանի շղթակա, այստեղ որ տեսնում եք, հարյուրապատիկը պատկերացրեք գյուղում, ամեն մի մարդու վրա կա 100-200 ոստիկան։ Այդքան կա։ Հա, անթիվ անհամար ոստիկանական ուժեր Երևանում արդեն վախեր, հիստերիա, հիստերիկ վիճակի մեջ են այս մարդիկ, տեսնում են ու սկսում է իրենց բանը։ Ինձ էլ ասում են գյուղից պետք է գնաս, ասում եմ դու ինձ կարաս մի հատ օրինական ասես, ես քի պետք է գնամ։ Ո՞տե ասում մենք բանսենց, չէ ձեր կողքի մարդկանց կտանենք, բերման կենթարկենք։ Ասիք ապօրինություն, ծայրի ծայր ապօրինություն։ Ես զարմանում եմ ո՞նց կարելի է նման կերպ վարվել։ Հիմա էլ ասենք այնտեղ այդ տարեցքին կա, որ վատ վիճակի մեջ է, կանայք են, երեխաներն են, այդ մարդկանց ահաբեկում են, պարզապես ահաբեկում են։ Ու ես չեմ հասկանում, խնդիրն ինչու՞ն է։ Իրենք ավելի են բարդացնում իրավիճակը։ Ընդամենը մենք գնում ենք այդ մարդկանց տեսնելու որպես իրությունը, հանգստացնելու։ Տեսնեք, որ այդ մարդիկ այս օրերի ընթացքում, ամբողջ օրերի ընթացքում իրենց հետ են կերել, ո՞նց կարող է մենակ թողենք այդ մարդկանց։ Պարզապես վախի մտնոլորտ, պարզապես չգիտեմ էլի, տարբեր տիպի բերետավորներ եւ այլ եւ իմիջայլոց, այն տարածքում որտեղ այդ գործողությունները կատարել են, այդ մարդիկ վկայականներով իրենց սեփական տարածքներն են։ Սեփական տարածքում եկել հարյուրավոր, հազարին մոտ երևի ոստիկաններով ծեծել, ջարդել անչափահաս երեխաներին, ոստիկանական բաժանմունք տարել։ Ծեծու ջարդով, ու ասում են ոչ մի բան չի եղել։ Մարդիկ անգամ ձերքներն են վերև բարձրացրել, ասում են մենք խաղաղ ստեղ նստած ենք, որևէ մի գործողություն չենք անում, այդ ամեն ինչը կա, ամեն ինչը կա, շուտով ամեն ինչ պարզ կլինի։ Այսինքն խախտումը խախտումի հետևից, ապօրինությունը ապօրինության հետևից, մարդկանց մի կողմից ադրբեջանցիներով են վախեցնում, մյուս կողմից սեփական զորքով ու սեփական բանակով, ու մարդիկ չգիտեն, անորոշության մեջ են։ Հիմա այնտեղ ասում են, կարող է այս գյուղը հիմի մեզ էլ հետը ադրբեջանին են տալիս։ Էս ի՞նչ վիճակ է, էս ի՞նչ օրն ընկանք հասանք։ Որևէ մի օրենքի շրջանակներում նման բան չկա, գույություն չունի։ Այսինքն այս մարդիկ որևէ մի կարմիր գծեր չունեն, կամ իրենց վերաբերմունքը, ես այն որ ասում եմ, Աստված իրենց է սրբազան որ նկատմամբ, իրենց խոսելաձևը, իրենց վարքագիծը, իրենց վերաբերմունքը, ինձ վերաբերմունքը պետք չէ, գործողություններն է պետք։ Չէ, սրբազան հայր, գծեր կան, որ չին։ Գծեր կան, որ ոչ մեկ իրեն թույլ չպետք տա, որ։ Արնիկ ջան, դա երկրորդական է, մեր անելիքն է պետք։ Այս մարդիկ խախտել են պարզապես հոգևոր, բարոյական մի հատ մեջ չէ։ Մեզ հանել դրել են փողոց, ուղղակի փողոցում լինելու, եթե դրանից ոչ ոք չի ներվում, եւ արգելել են սեփական ժողովրդի շփվել, սա կարող են անել միայն թշնամական եւ հակապետական գործիչներ ու գործողություն կատարողներ։ Այս մարդկանց էլ այս տվեցին։ Իմիջայլոց ասեմ, ոչ մի տավուշեցի չկա։ Այստեղ տավուշեցի ոստիկանապետ, Պարանանի ոստիկանապետն է, Շիրակից կան, տարբեր տեղերից, ոչ մի տավուշ, ոչ մի շարքում տավուշեցի չկա։ Ահա վասիկ, ես էլ վրա դիր, տավուշեցի, ոստիկանները տավուշում չեն, ուրիշ տեղ են, չգիտեմ որտեղ են։ Սեպազան ջան, եթե դուք դաս մի հատ արձանագրում անենք, Ժորժ ջան, ես ուզում եմ արձանագրենք, որ տաքսիների պայքարը այսօր հասրել է այն վիճակին, որ իշխանությունները վախեցած են Բագրատ սրբազանից։ Անկեղծ եմ ասում, այսօր երեքով քայլում ենք անտառում, ուզում ենք մի կերպ հասնել Կիրանց, 200 հոգի եկա եւ մեր ճանապարհը փակեցին։ Ասեմ, որ տաքսիների պայքարը արդյունք տվել է եւ սրբազան ջան, շարունակելով մենք հասնելու ենք արդյունքի։ Պարոն Դանիելյան, երբ դուք գյուղում եք, ինչ եք տեսել, որտեղ են հասել, որտեղ է կոնկրետ գործողությունը այս պահին կատարվում։ Իբր ինչ որ հատուկ, ասում եմ, հատուկ միջոցառում ենք իրականացնում։ Հատուկ մարդիկ ընդհանրապես հայտարարում են, որ հատուկ միջոցառում են իրականացնում։ Այդ հատուկ միջոցառում իրականացնելը գյուղը երկու մաս են բաժանում։ Որտեղ կամրջի հատվածներն են բաժանում։ Ասեմ, գյուղը երկու մաս են բաժանում։ Գյուղը բուն գյուղի տարածքը երկու մաս են բաժանում։ Մարդիկ կադաստրի վտակականները ձեռները, այն որ արտասունքի աչքերին դուրս եկան,
Հարավարության շենքից։ Հա, դե բոլոր այդ կադաստրի վկայականները, ձեռները մարդ է, գյուղը երկու մաս են բաժանում, ասում են ծառ կտնգենք։ Ասում է, անվտանգությունը ոնց ալել, ասում է, կամ պատ կկառուցենք, կամ էլ ծառ կտնգենք, ասում է։ Ծառ կտնգենք։ Այս ժամերի ընթացքում այստեղ ենք եղել ու տեսել ենք, թե ինչպես են ավտոմեքենաները անցնում, ցույց են տալիս կարծես միայն լրագրողների, պատգամավորների եւ Սրբազանի հոգեվորականների մուտքը իրանց։ Փորձել եք պարզել, ո՞րն է նպատակը։ Նպատակը հետեւյալն է, որ մարդկանց մենակ թողեն, մարդիկ այս օրերի ընթացքում Սրբազան հայրը գիշեր ցերեկ իրենց հետ է եղել։ Նպատակը այն էր, որ չթողեն։ Մարդիկ տեսնելով, որ Սրբազան հորը չեն կարողանում տեսնել, իրենք գյուղից իջան եւ ուզում են ընդամենը Սրբազան հորը տեսնել։ Տեսնեն ինչա։ Ու էլի նորից էլի ոստիկանական շղթա են կառուցել։ Ես կյանքիս մեջ այսքան վախ չեմ տեսել։ Թե ինչ պետք է անենք այդ մի բուր ժողովրդի, ես չգիտեմ։ Անկեղծ, եթե կարող է գալ բացատրել, թող գա բացատրի։ Եվ մեզ էլ ստիպես, որպեսզի ձայն բարձրացնեն, գոռանք, աղաղակենք։ Վախ, ուրիշ բան չեմ ասում, վերևից ներքև վախի մեջ են։ Այն վերևը նստողը երեք հարցազրույց է տվել, երևի ինչ որ ինստրուկտաժներ է արել, վախի մեջ, սարսափի մեջ։ Եվ դա փոխանցել է իր ներքևի շարքերում գտնվողներին։ Ինչու է վախենում, ինչից է վախենում։ Այդքան դողալ կարելի է, ինչի համար։ Ես հա իրենք բորբոքել են իրենց վրա պատասխանատվությունը, արգելել են, շատ լավ, ստանալ, հիմա շարժում եմ, Գարնիկ ջան։ Որտեղ եք շարժում։ Ամեն տեղ եմ շարժում։ Գնամ լվացվում եմ։